Հաուսելեբի դաբրունդներ։ Իրակլիս սաղտ գոմոս սաչուկարի կոնկուրենտեմս։ Սավրբի վարիքիտ կերցխեպ սխեպա, ակետ պասկասված խոպ։ Սալոմեսը դա նիկո սախլու ուրդի երդոլբա, Քրիստիս տույս կիտխեպ սաչենց։ Դավին Մետը դիվիշավով Սարմատելի ապավորի ես Իմի մերի եմ սեջվիանովի սաբավի միս Ելի մետարուլի ունամոմի գիտխով Դակ չավում խետոմայից Դաբրուն է բուլեբի ախալի էներգի իտ կամատով է Ոնի կա կոնտրոլ է Մեջ շոյբի Ոնի կա կոնտրոլ է Հադայինախ